Այրում գյուղի միջով անցնող գազատար խողովակները տեսնելիս ցանկացած մարդ կարող է համոզված լինել, որ գյուղը գազիֆիկացված է։ Տարիներ առաջ այրումեցիներն էլ այդպես էին կարծում, խողովակներն արդեն կան, ուր որ է կապույտ վառելիքը տուն կհասնի, ու այդպես արդեն 4 տարի։ Մի կուբամետր 12000 դրամ ենք տուն փետ առնում, հետո գազը ավելի հարմար է, չեմ փետը։ Էլ եկել են, ասել են, տակ գնացել են, գրանցվել ենք, դիմում են գրել, բայց էլ չկա, խաբար։ Գազի վերջնական խողովակների հանձնում ընդունումը կատարվել է մոտ 5 ամիս առաջ, 5-6 ամիս առաջ, նվիրաբերել ենք ըստ օրենքի Հայաստանի Հանրապետության կառավարությանը համայնքի ավական որոշումով, որպիսի նրանք էլ հայ-ռուս գազարդին, որպիսի ասենք Հայաստանի Հանրապետության մասնաբաժինն ավելան հայ-ռուս գազարդի ունեցած մասնաբաժնի մեջ։ Գյուղապետ Սահակ Նազարյանի խոսքով վճարունակ այրումեցիներ նորեր անց արդեն գազ կունենան։ 20 դիմումից բավարարվել է 17 դիմում, 17 դիմում բավարարվել է, նաև անվտանգության կանոնների հետ հրշեջ անվտանգության կանոններ եկել են, ստուգել են 3 դիմում, որ չի բավարարվել, նա կապված իրենց կանոնների հետ, ասենք ընդեղ առաստաղի բարձրություն կա եւ այլն։ Իսկ այդ 17 դիմումները արդեն ընթացքի մեջ է, իրանց գծագրերը հաստատվել է։ 1170 բնակիչ ունեցող Այրում գյուղում գազ սպառել ցանկացողների թիվը մեծ է, վճարունակ սակայն շատ քչերն են։ Բացի այդ գազի խողովակները թեև գյուղի միջով են անցնում, բայց հիմնականում հեռու են տներից։ Ինտեղ էսպես է միջով մեր դրամ մոտ բերենք 90000 դրամ անստամ, դրանից միջով մեր տունը ասումա 120 մետր է պետք կտրուբա։ Այդ իմ վրա կսեկել ամին 250-ից ավել փող անստամ, ես քիչ եմ կարավ, միայնակ երեխային պահամ մտցնում, ամուսինս մահացած, չեմ կարավ։ Խողովակ էր ասումա մի մետրը 3000 մարդ, ինքդ էլ ուրիշ տեղից տաննել ունի, ասումա այդ պետք չի, պետք է կյակ կանտոր, մեր կանտորից հարմի։ Իրեք հոգի անտանի քրիս, որից 22 կարգի հիվանդն, 16 մայր թոշակաստանում, ես նրանավ հիշկար ոմքաշիմ։ Գազը տուն հասցնելը թանկ է, դրանից հետո սպառելն էլ ավելի թանկ։ Դրա համար էլ գյուղացիների մեծ մասը կշարունակի փայտ վառել, փայտն էլ էժան համարել չի կարելի, մեկ խորանարդ մետրը ձեռք են բերում 10-12000 դրամով։ Դե ամենապակաս ամեն օր կրակը քանում, օր կա վեր գազը չկա, ամեն օր պիտի կրակայիք, էփիլատ խելալովանալա։ Դե մորեկա տարեկան լա 12 ամիս է, ամեն ամիս մի մետր ենլակ պիտի երիմ 12 մետր։ Մին 5 ամիսվա ընթացքումը գիտենք, որ ձմեր է գալիս, կես կուպ վերցնում ենք այդ նպաստիցը, որ կարանք ծմերը հանանենք, այդ է, 5000 մին տանք, 5000 մին տանք, այ այդ ձևի կարում ենք վերցնենք, շատ մի 5-4 կուպ պետ ենք վերոնում։ Խողովակների սխալ անցկացման հետ կապված գյուղացիների դժգոհությունների վերաբերյալ հարցին Այրումի գյուղապետ Սահակ Նազարյանը պատասխանեց, որ մինչև հիմա այրումեցիները գազ չլինելուց էին դժգոհում, հիմա էլ չեն ուզում վճարել ու գազը տուն հասցնել։ Գյուղապետը դժվար թե տեղյակ չլինի, որ աշխատանք չունեցող ազգային կենսաթոշակ կամ սոցիալական նպաստ ստացող գյուղացին չի կարող իրեն թույլ տալ նման մեծ գումարներ ծախսել, իսկ այդպիսիներն Այրումում մեծ թիվ են կազմում։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։